hatalmaz mindenki. Te hatalmaz ember. Անկեղծ ասած, այդպիսի բռնությունների մասշտաբային քանակ, կարծում եմ, նույնիսկ ազգային ժողովի ընտրություններում չկա, համեմատած նախորդ ազգային ժողովի նախագահական ընտրությունների հետ համեմատած. Այո, եղել են դեպքեր, միջադեպեր, հայտնի այդ մանախի հետ կապված դեպքը, ինչպես գիտեք, նա քննություն է կատարվում այդ գործի հետ կապված. Բայց կարծում եմ, որ նախկին նախորդ ազգային ժողովի ընտրությունները անցել են բավականին այսպես ավելի ապակայական մտնելորդում, կարելի ասել նաև, որովհետև այդ լարումը նույնիսկ չէր զգացվում։ Այսինքն, ինչու եմ ասում ապակայական, որովհետև հիմնականում, ասենք, հանրապետական կուսակցության ներկայացուցիչները բոլոր հնարավոր հիմնավորումներով փորձում էին բանավեճերից խուսափել, որովհետև դա առհասարակ հանրապետական կուսակցությանը ձեռնակու չի, խոսել խնդիրների մասին, ամառանց խոսել օպոնենտների հետ։ Իրենք օգտագործեցին շատ պարզ մի մեխանիզմ, օգտագործեցին վարչական լծակները, հայտնի տնօրենների հետ կապված սկանդալը բոլորիս հայտնի է, հայտնի ՍԱՍ-ի արտակի հետ կապված ձայնագրությունը բոլորս երևի թե լսել ենք, բաժանեցին ընտրակաշատ և հնարավորինս ապակաղաքականացրեցին պրոցեսը, հետևաբար ինչու մտնել որևէ լարման մեջ, որևէ քաղաքական այլուժի հետ, եթե կարելի է գործել այս մեթոդներով։ Կարծվածությունի հավելան, եթե տեսեք, բռնության հետ կապված ես պետք է ասեմ, որ նախ մեր իշխանությունները հենց իրենք բռնության վրա հիմնված իշխանություն են և բռնությամբ են եկել իշխանության։ Ես մի օրինակ կարող եմ ցույց տալ, մեջ բերել, որը հենց տեղի ունեցել հենց երեք Աջափնյա համայնքում Տարոն Մարգարյանի և բնակիչների հետ հանդիպման ժամանակ, երբ որ ինչ որ մեկը սպառնացել է, ասելով, որ չնտրողին, ինչ էր ասեմ, վիզը կկտրեմ, հա, Տարոն Մարգարյանին չնտրողի վիզը կկտրեմ և այլն, և առաջին հայացքից պետք է Տարոն Մարգարյան նրա շրջապատը նման արտահայտություն, նման հայտարարություն թույլ տվողին մեկուսացներ, ասել, որ դա անօրինական է, դատապարտող հայտարարություն աներ և իրենցից հեռու տանեին նման մարդկանց առնվազն, բայց մենք տեսնում ենք հակառակը, որ գրկախ առնվում են, մենք տեսնում ենք, որ քաջալերվում է և առհասարակ մենք գիտենք, որ այդ նման մտածողությունն է, հենց այդ քաղային կրիմինալ մտածողությունն է և այդ ամբողջ կրիմինալի վրա են նրանք հիմնված և դրա միջոցով են կազմակերպում իրենց այդ